Զախարովան ողբում էր, որովհետև փոքր մոդուլային ռեակտորների կառուցումը այնքան էլ լավ բան չէ, ամերիկացիք փորձել են կառուցել, լավ չի ստացվել, հա 5 միլիարդ էր, հետո կասեցրեցին, դարձրեցին 10 միլիարդ։ Հիմի գալու են Հայաստան, ձեզ պետք է բա Ամերիկայի ընկերությունը, ու այս պարբերաբար լինելու է, անընդհատ մենք լսելու ենք այս մասին, թե ինչպես է Կրեմլը մեզ փորձում հեռու պահել շառից փորձանքից, մի օր էլ երևի աչքի հուլուն կուղարկեն 3 միլիոն հատ, կասեն վզերիցդ գցեք, հանկարծ եվրոպական, ամերիկյան նավսը ձեզ չկպնի։ Հա, առայժմ ձեռները ուրիշ բան չկա, քան թե օրական 3 բերաններով մի նախարար, մի փոխնախարար, մի հատ Զախարովա, մի օր Պեսկով, մի օր Եսիմով ելնեն մեզ չարից հեռու պահեն, էլի։ Մնում է որ աղոթք կարդան վրեքս, մոմ թափեն, բան, էլի, որ զգուշ մնացեք, էլի ձեզ վայ շատ գեշ է լինելու, արևմուտքը ձեզ տանում է, առավել եւս ձեզ թշնամացնում է, մարտահրավերներ, բաներ։ Հա, հումորով պիտի վերաբերվել ժողովուրդ ջան։ Արդեն մեծ անճաշակության նշան է, որ ես անդրադառնում եմ այս Զախարովա, Լավրով, Պեսկով, Մեսկովներին, բայց թե վերջը, բան է, քաղաքական հայտարարություն է, անդրադառնում եմ։ Լուրջ չպիտի վերաբերվել, որովհետև Կրեմլը իր թշնամությունը Հայաստանին ցույց է տվել վաղուց։ Հա, ինչ կարողացել քերել տարել է Հայաստանի թշնամիների հետ, ջան ու ղուրբան, ինքը իր շահերն է պաշտպանել եւ ինքը իր շահի տեսանկյունից լավ է արել։ Հա, հիմի Հայաստանն էլ իր շահը պիտի պաշտպանի, տեսնենք այստեղ ինչ կեղնի։ Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ լայքել եւ բաժանորդագրվել ալիքը։ Դրանով դուք կնպաստեք, որ հաղորդումներն ավելի շատ մարդ տեսնի։